Pan Gorghisyan, Hanrapetutyunը պատրաստվում է խորհրդանական արտահերտ ընտրություններին, կարելի է նույնիսկ հերթական հա բնորոշումը տալ այդ արտահերտին։ Գիտենք, որ խորհրդանական ընդդիմության հետ աշխատանքի արդյունքում հնարավոր եղավ գալ այս որոշմանը։ Փաստորեն անակնկալ ասել լուսավորի համար չի լինի, դուք լավ էլ այսպես ասած սպասում էիք, տեղյակ էիք, ինչ այսպես ասած մտայնությամբ եք գնալու դեպի արտահերտ ընտրություններ։ Նախ մի քանի բառով անդրադառնամ ձեր ասացին, ոչ միայն մենք սպասում էինք, այլ մենք այն ուժն էինք, որ արդեն մոտ 1 ամիս է լոբինգ ենք անում, աշխատում ենք ընդգծությամբ, որ արտահերտ խորհրդանական ընտրություններ կայանան, եւ դրա արդյունքում մենք կարողանանք ստեղծված քաղաքական ճգնաժամից դուրս գալ։ Ես ուրախ եմ, որ մեզ դա հաջողվեց, որ վերջապես մենք կարողացանք գալ այդ ընդհանուր եզրերը գտնել, գալ այդ համաձայնության, որտեղ այն անորոշ իրավիճակը, որ կար երկրում, դա չէր թույլ տալիս, որ ոչ բիզնեսը զարգանա, ոչ որևէ ներդրում արվի, ոչ որևէ ծրագրեր մարդիկ կապեն, նույնիսկ քաղաքացիները շատերը վաղվա օրը չէին տեսնում Հայաստանում և պատրաստվում են հեռանալ։ Եվ ես հույս ունեմ, որ այս ընտրությունները որոշակիություն, կանխատեսելիություն կմցնի մարդկանց կյանքում և կյանքը կշարունակվի Հայաստանում բնականոն ընթացքով և միտում կունենա զարգացման։ Եվ դա նաև մեր քաղաքացիներին կպահի Հայաստանում ապրելու և արարելու։ Գնալու ենք ընտրությունների կառուցման ծրագրերով, որովհետև վերջի ժամանակաշրջանում չափից շատ էր ատելության դոզան, չափից շատ էր քանդելու մասին խոսակցությունը, վրեժխնդրության մասին խոսակցությունը, հաշվեհարդարի մասին խոսակցությունը։ Մենք գնալու ենք կազմարշավին ընտրություններին մասնակցելու են կառուցման ծրագրերով։ Ինչ է պետք Հայաստանին, ինչ է պետք, որպեսզի Հայաստանը դառնա հզոր, ինչ է պետք, որպեսզի Հայաստանում տնտեսությունը զարգանա, ներդրումներ գան, եւ այդ ամենի մասին մենք խոսենք կազմարշավի ժամանակ։ Գիտենք, որ լուսավոր Հայաստանը միշտ օգտվել է կլիշե դարձած երրորդ ճանապարհ արտահայտությունից, այս ընտրությունների ժամանակ երրորդ ճանապարհը ձեր ընտրազանգվածին ինչպես եք ներկայացնել։ Այդ երրորդ ճանապարհ դարձած իրականում մեր ողնաշարի մասին էր, որովհետև մենք երբեք, երբ երկփեղվում էր հասարակությունը, մենք երբեք չփորձեցինք ծանրի կողմ անցնել, մենք մնացինք այն դիրքում, որտեղ կայինք, եւ թող դրա անունը մնա երրորդ ճանապարհ, ես համաձայն եմ, բայց կարևոր այն է, որ մենք մեր սկզբունքներին երբեք չդավաճանեցինք, եւ եթե մեր սկզբունքները չեր համընկնում որևէ մեկի հետ, ուրեմն այո, դա երրորդ ճանապարհն էր, եւ մենք այդ ճանապարհով ենք գնում, եւ հիմա էլ կարծես քաոզարշավ այդպես է լինել, որովհետեւ էլի լինելու են երկու բևեռներ, որոնք մեկը մյուսին հայհոյելու են, այսպես ասած, ինչպես տեսնում ենք այս օրերին, մեկը ասելու է հողատու, մյուսը ասելու է դավաճան թալանչի, եւ էլի մենք մեր երրորդ ճանապարհով գալու ենք ներկայացնելու երկրի զարգացման մեր տեսլականը, զարգացման ուղված ծրագրեր, նախագծեր, որոնք հնարավոր է կյանքի կոչել, եւ այն մարդկանց թիմով, ովքեր կարողանալու են այդ ծրագրերը կյանքի կոչել, եւ ես վստահ եմ, մենք կհաջողենք։ Հենց այսօր ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը ասում էր, որ ուրախ կլինի, որ թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը մասնակցեն արտահերտ խորհրդանական ընտրություններին, պարզից էլ պարզ է, թե ինչու է իշխանությունը ուրախանում, երբ նախկին իշխանության ներկայացուցիչներն են մասնակցում։ Փաստորեն էլի դիսկուրսը կկառուցվի սևեր, սպիտակներ, նախկիններ, նեղկաներ։ Բնականաբար, բայց ես կարծում եմ, դա այլևս մեր հանրությանը, մեր քաղաքացիներին չի հետաքրքրում, որովհետև այդ սև ու սպիտակի բաժանումը, ապագայի տեսլական չունենալը, ինչ-որ բանի դեմ պայքարելը միայն, մենք տեսանք ուր բերեց, բերեց ամեն ինչի կործանման, բերեց մեր հայրենիքի մի մասի կորստին, բերեց բանակի կազմաքանդմանը, բերեց բոլոր ինստիտուտների կազմաքանդմանը, որովհետև մարդիկ եկել էին իշխանության ինչ-որ բանի դեմ, առանց իմանալու ինչ են ուզում կառուցել։ Մենք գալու ենք իշխանության ինչ-որ բան կառուցելու համար, եւ մենք մասնակցել ենք այս ընտրություններին կազմավորելու հաջորդ կառավարությունը եւ երկիրը վերջապես դնելու զարգացման ռելսերի վրա։ Այլ տարբերակ ուղակի գոյություն չունի, որովհետեւ այսպես շարունակել այդ ատելության քարոզը, շարունակել սև ու սպիտակ հանրությունների բաժան-բաժան անելու քաղաքական ռասիզմի դրսևորումները, դա անթույլատրելի է։ Մենք այդքան ռեսուրս չունենք, մենք այդքան հանրություն չունենք, մենք այդքան համբերություն չունենք այլևս։ Եվ եթե այդպես շարունակվի, ես հասկանում եմ, որ իմ քայլը դա է անելու, որովհետև նա այլ բան չի կարող անել։ Ես հասկանում եմ, որ մյուս կողմն էլ մոտավորապես դա անելու, որովհետև մարդիկ, ովքեր շանս ունեն ինչ-որ բան կառուցելու, բայց չեն կառուցել,
Հիմա բոլորն նաև իրենց մեղքերը պիտի բարձեն ներկաների վրա, այսինքն, բայց այդ պայքարը, այդ երկխոսությունը բնավ չի լինելու Հայաստանի մասին, Հայաստանի ապագայի մասին եւ այն խնդիրների մասին, որը հուզելու է մեր քաղաքացիներին։ Իսկ այդ խնդիրներին պատասխաններով գալու է լուսավոր Հայաստանը, եւ մենք գալու ենք հաղթելու ու Հայաստանը վերջապես հանելու այս ճաշից։ Միամտություն կլինի կարծել, որ այս ընտրությունները կլինեն գաղափարական, բացարձակապես գաղափարական ընտրություններ, մարդիկ ծրագրերին կընտրեն, նամանավան գիտենք, որ էմոցիոնալ ֆոնը այժմ, հա, մեր հանրապետություն, ինչ աշխատանք ունենք անելու այս մասում։ Գիտեք, միշտ կարելի է իրավիճակին գնահատական տալ ու ոչինչ չանել այն փոխելու համար։ Եթե մենք գաղափարական թեզերով չմտնենք պայքարի մեջ, քարոշչությունը չտանենք գաղափարի վրա հենված, այդպես էլ կմնա։ Մենք ուզում ենք էլի այդ կարծրատիպերը ջարդել, մենք այն օրվա ինչ մտել ենք քաղաքականություն, մենք ջարդում ենք կարծրատիպեր։ Երբ ստեղծում էինք կուսակցություն, ասում էին դա անհնար է, մենք դա արեցինք։ Երբ մասնակցում էինք ընտրություններին առաջի անգամ, ասում էին անհնար է, մենք դա էլ արեցինք։ Եվ այն քաղաքական գործի կերպարը, որ մենք ստեղծեցինք, հանրությանը հասանելի, քաղաքացու կողքը միշտ կանգնած, քաղաքացուն ականջալուր, քաղաքացուն հասանելի, պետության մասին մտածող, պետական շահը կուսակցական շահից վերդասող, ես դա էլ եմ համարում կարծրատիպի կոտրել, որովհետև մինչ այդ ոչ մեկ դա չէր արել։ Այն պոզիտիվ քարոզարշավը, որ մենք ենք արել, քարոզարշավները, որ մենք ենք արել, մինչ այդ չկար, որովհետև ընդդիմության քարոզարշավները միշտ հայհոյանքի վրա են եղել կառուցված։ Մենք եկանք, դա էլ փոխեցինք, եւ հիմա մենք կրկին ջարդելու ենք կարծրատիպեր, մենք դեմ ենք գնալու այդ խաղի կանոններին, որ պիտի կամ սև լինես, կամ սպիտակ, կամ թալանչի ես, կամ չգիտեմ հողատու։ Մենք լինելու ենք երրորդ բևեռը, եւ մենք դրանով իսկ հաջողելու ենք, որովհետև քաղաքացիներին այսօր լուծումներ են պետք։ Համագործակցության եզրերի մասին մտածում եք արդեն, հավանական է, ինչ սպասենք այս առումով։ Այդ ամենը կերևա ուժերի հետ։ Դա երևի կերևա ընտրություններից հետո, ում հետ եւ ինչպես կարող ենք համագործակցել, որովհետև այսօր ընտրությունը չեմ կարծում, ենք մեր թիմ ընդլայնելու process-ի մեջ ենք նաեւ, այսպես ասեմ, բայց եթե կգտնվեն ուժեր, անհատներ, որ կուզեն մեր հետ համագործակցել, մենք բաց ենք, եթե կան մտածող մարդիկ, մտահոգ Հայաստանի վաղվա օրով, մենք բաց ենք համագործակցության համար։ Բայց կոնկրետ, որ ասեք, հիմա քաղաքական ուժերում հետ այս պահին համագործակցության ինչ-որ ծրագրեր ունենք, այդպեսին չկա։ Բայց բաց ենք ցանկացած անհատի, Հայաստանի ապագայով մտահոգ ցանկացած քաղաքացու, ինչու՞ չէ նաև քաղաքական ուժի հետ որևէ եզրեր գտնել համագործակցության։ Բայց կարծում եմ, բուն արդեն կառավարություն կազմելու խնդիրները, ինչպիսին կլինեն, դա արդեն կլինի ընտրություններից հետո։ Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ահազանգ է հնչեցնում, որ ընտրությունները կեղծվելու են, վարչական ռեսուրս է կիրառվելու, բոլոր լծակները հրապարակ են բերվելու։ Մտահոգությունները կիսում է լուսավոր Հայաստան։ Իհարկե մտահոգությունները կիսում ենք, այդ մասին մենք էլ ենք մի քանի անգամ բարձրաձայնել, բայց հաշվի առնելով ինչպես ուժի ցուցադրման հանրահավաքին կիրառվեց վարչական ռեսուրսը եւ հավաքվեց ընդամենը 20,000 մարդ, որը 20-ից 25,000 տարբեր գնահատականներով, դա մեր նախորդ ընտրության մասնակցած քաղաքացիների ընդամենը 2%-ն է։ Ես մեծ մտավախություն չունեմ, որովհետեւ զորով հրապարակ բերած մարդիկ փորձ ցույց է տալիս, որ չեն ընտրում այդ քաղաքական ուժին։ Սերժ Սարգսյանն էլ էր փորձում զորով հրապարակ բերել մարդիկ, բայց դա իրեն չօգնեց եւ նա ստիպված եղավ հրաժարական տալ։ Ես չեմ հավատում, որ մեր քաղաքացիները հոժարակամ, նույնիսկ պարտադրությամբ կգնան եւ կընտրեն գործող իշխանություններին, որտեղ նրանք տապալել են ամեն ինչ եւ մենք մեր ամենօրյա աշխատանքով նաեւ ցույց ենք տալիս, թե ինչն են տապալել եւ ինչպես կարելի է դա անել, որպեսզի չտապալվեր։ Եվ ես հուսով եմ, որ քաղաքացիները եւ վերջո կընտրեն մտածելով եւ ոչ թե զգացմունքներով։ Իդե տեսակետ կա, որ անգամ այդ հանրապետության հրապարակի անհրահավաքին վարչական ռեսուրսներով մարդկանց բերելն է իշխանությունը ցախողել եւ չի կարողացել, այսպես ասած, շեկերտներն ասած գլխականակ ապահով։ Դե եթե ասում ընդհանրապես 20-25,000 մարդ են կարողացել հավաքել, ես կարծում եմ, որ նրանք ցախողելու են նաեւ վարչական ռեսուրսի, այդպես ասած, կիրառումը, պարտադրումը, որ իրենց ընտրեն եւ ի վերջո պետական համակարգում աշխատող մարդիկ իրենց ինտելեկտով միջինից բարձր մարդիկ են, այսպես ասենք, հա, եւ նրանց թելադրելը շատ բարդ է լինում։ Եվ նրանք
մտածող են, նրանք հասկանում են ինչ է կատարվում, եթե ինչ որ մի հերոս սարի գլխին ապրող գյուղացուն հեշտ է խաբել, որովհետև նա քիչ է տեղեկացված, կամ ինֆորմացիայի հիմնական աղբյուրը H1-ն է, որը հիմնական քարոզչա մեքենան է, կամ այլ ալիքներն են, որոնք կրկին քարոզչա մեքենա են, ապա պետական կառավարման համակարգում աշխատող մարդիկ իրենք մտածող մարդիկ են, եւ ես կարծում եմ նրանց այդքան հեշտ չի լինելու խաբել կամ ինչ որ բան պարտադրելը։